ՔՊ-ի դվարնյաշկեքից Ալեքսանյան Վագին կարակ շնորհավորեք, էլ ինքը բիչ չի։ Արդեն ասել է, որ դիմել եմ «Սպասիր ինձ» հաղորդմանը դրա հերերից գտնելու համար, որ վաղը բերդ տուլիկ-մուլիկ տանող լինի։ Մեկը կապնվով անունս Հովո ա, մենք Իջևանից անունով էշերի ցեղ ենք, պատկերացրեք, կարգի դուխով ցեղ ենք, որ ասում է հերս ես իմ մարուսների հետ հագել էր խփին։ Որպես բան, տենց բարիշել համար, ասում է Վագին տարան գործին նշանակեցին մոտները, դե համբալություն էր անում, էշի գործը որն ա, ծաղիկ էր բաժնում, ալուր-մալուր էր բաժնում, բանման ալուր-մալուր էր գողցե, տենց բռնի տփին լարին մեզ խայտառակ արեց, էլի։ Դրա համար մեր, ասում եմ, մեր նախիրից սիկտիր ենք արել Վագին, գնաց Երևան իր համար։ Տեն մենք ինչ անում, դրա համար ամաչում ենք, ասում եմ, հերիք չի գոմիկը, մի հատ էլ իրան են ամենավերջի բոզի տղու պես ա պահում։ Դե ասենք գոմիկը ձեր մեղքով է, էլի։ Գլխին ըլներ հեր էիր, անտրուսիկ չէր մեծն, անտրուսիկ ալե հետևից ով եկե բրդե գնացել ա։ Իրա մեղքը որն ա, դե երեխա ա, լեսկի չէ՞լ հասկացե, որ հետևից էդի ոչ թե բժիշկ են խաղում, այլ վատ-վատ բաներ են անում։ Ասում ա, խի քանի հատ տրուսիկով էշ գիտես։ Տոշնի փչացած մերն ա, դե ասում եմ, հիմի սաղ կառավարությունը ձեր Իջևանի էշերն են լցված, իմ ես ինչ իմանամ, որ մեկն ա տրուսիկով, սաղ շալվարով են, էլի, տենց չի երևի, ոչ եմ շալվարներ իջցնելու։ Բանից ցույց ա գալի Իջևանում հələ լիքը էշ կա, ես գիտեի սաղ կառավարությունում են, պաշտոնի են։ Ու պատմեց, ասում ա, պատմությունը, թե խի ա մորը տենց բան անում, ասում ա, մեր հարևանի էշերից էր Վահագի մերը, մեր տուն շուշուտ էր գալի էդում, տենց սիրարվեցի, սարերում թռչիկ-մռչիկ ենք տալ իրար հետ բանման, ասում ա, հետո որ հղիացավ, եկա մերոնց ասեցի, մի քիչ էլ տունը մնացած էշ էի, Վագի նման էլի, ասում ա, մերոնք շատ ուրախացան, բան, որ ասեցի вообще քուրակ ենք ունենալու, вообще ուրախացան։ Բում էշերից ա, որ ասեցի, սփռտեցին, սկսեցին հերնումերս իրար թափկել, մերս բը սաղ դու ես բանման, հետո բը էդի քո երեխեն կարա չլնի, կարա հորդ երեխեն լնի, քո ախպերն լնի, որովհետև էդի հորդ հետ էլ ա կապնված այդ փչացածը, в общем, այդ պոռնիկի ոտը մեր տունը չդնես։ Ու լացելով դուս եկավ, բը հերս էլ բը տղա ջան, դու խոմ թորիկը չես, գնացե նախրի մեջից այդ փչացածի ճակատն ես պաչե, դրան էշ չլա, որ չչլի։ Ասում ա, տենց մանթո, ոնց որ աշխարհը փուլ գար գլխիս, դուս եկա ու սկսի վազել, վազում եմ, վազում եմ, վազում եմ, ու մտքերս սենց խառը ցաք ու ցրիվ, ասում ա, Սևանի հայլին, որ դու բացվավ դեմս, ջոկեցի, որ էս ինչքան եմ վազի, արա Իջևանից եկի հասել եմ Սևան։ Ասում ա, տենց դե մնացի, սաղ գիշեր մտածեցի, էս ինչի մեջ ընկա, էս ոնց սենց եղավ, հետո հասկացա, որ դե մերոնք ինչ մեղք ունեն, մերոնք լավն են ուզում, էլի։ Զանգի մերոնց ասի, որ, в общем, ստե յոնջեն, էս ինչ տեղն եմ, ստե յոնջեն լավն ա, չեմ գա, ամեն մի քիչ ամաչում, թե մի քիչ անցնի նոր։ Տենց ասում ա, պսակվա, տենց նորատուսում պսակվա, մի հատ տղա ունեմ, հիմի, ասում ա, տրասում, էս լճից գնում էր, ձուկ էր գողնում, գալիս էր սեն չափս էր ցույց տալի, կլիենտ էր կպցնում։ Ասում ա, ես էլ ծախում էի, մի օր տենց մի քանի ավտոներով, սև միգալ կեքով, բանով, մի հատ մեկն եկավ հիստերիկ ճղճղում ա, բռնեմ, դատեմ, նստցնեմ, արյան գետեր բանման, տղուս վրա գոռգոռում ա, ձուկ, ով ա ձեզ թույլ տվեց ձուկ ծախել բանման, ասի գնամ հատ թափկեմ բերնին այդ ղաղբի տղուն, էդ ով ա եկե իմ տղու վրա գոռում ա, բը գնացի, եկել ինքը ասում ա ճանաչեց, ես էլ տեղը բերեցի, ասում ա մեր Ենոքավանի էշերից էր, փաթաթվեց բանման, մի քիչ խոսացինք, պատմեցինք, ես են բանման, հաջող անելուց ասում ա, ձկան փողեր չվեկալի, ասի թե հեթա Իջևան պատմի, որ ես դզված էշ եմ էլի, չնայած իրապես ասում ա դզված չէ, որովհետև միլիցեքը իր էշ, իրա նման էշի դեմը միլիցեքեն ինչ էին անում, արա վազվզում էին ախրանիկները, բանման են էլ հիստերիկ։ В общем, ասում է, որ փողը չվեկալ, ինքն այդ տղուց ցույց տվեց, ասեց՝ քո քուռակն է։ Ասի՝ հա, բա վաղը, ասա, թող գա ՔՊ-ի գրասենյակ, վաղվանից ինքը պատգամավոր է։ Հենց որ ասում եմ, մի հատ Նարեկ կա նորատուսցի ՔՊ-ից պատգամավոր, էդ իմ տղեն է։ Բանի այդ Հովոյի հորեղբոր տղեն եկավ, Վագի հոր։ Բա ես ճիշտ ա, Հովոն ինձի վախտին իր ընկերուն չի ցույց տվել, որ ես իմանամ, ասենք, այդ Վագի մորը ճանաչում եմ, թե չէ։ Բայց ասում եմ, ես նենց շուստրի տղա եմ եղել, շուստրի էշ եմ եղել, էլի ֆռֆռացող տենց էշ չի լե, որ բաց թողած ընեմ, նենց որ չի բացառում, որ Վագի մորը ես էլ քշած ընեմ։ Նենց որ կարող է Վագի իմ տղեն էլ լինի, կլինի, ես էլ իրան հայրություն ճանաչեմ, դե ասենք, հիչ լինի, հերը լավ բան ա, լավ բանի շատ որն ա, սաղ կյանքը անհերալ է, մի թո երկու հատ հեր ունենա։ Տատն էլ բերեց, երկու հատ մուրաբա տվեց, մեր գյուղի անարատ յոնջի մուրաբեն ա, Վագը փոքր վաղ շատ էր սիրում էս մուրաբեքից, բանկեն միանգամից ուտում էր։ Բա տարեք հասրեք Վագիս։ Նենց որ այդ ղաղբի տղեն, ասեք, բինգո ա բռնե։ Համ երկու հատ հեր ունի արդեն, համ էլ իրանց իրա մանկության սիրած անարատ յոնջի մուրաբեկից։ Թող խաբարանի փոխանցեմ իրան։